Չէի սպասում, որ Բիլձուն այսքան շուտ կճամփես։ Պրոբլեմը որ առաջանում է, դի քոքից կդրես, որ շանս չունենա դիմադրելու։ Բան չասի, մնում ա մարսես։ Ես կմարսեմ, մնում ա դու ջրը երեսին մնաս։ Չջոգի, Ռաֆ, բես ի՞նչ նամյոկներ ես անում։ Նամյոկ չեմ անում, ուղիղ ասում եմ։ Մենք էս թեմայով վրոձը իրար հետ էինք։ Քո խոսալուց տենց չի ստացվում։ Լեզվից սայթաքում էր, լավ, անցածդ մի։ Դու ինձնից շանտաժով բան չես ստանա։ Ես գիտեմ, որ դու Բոշի զապիսը չես ջնջել։ Պահել ես քո страխովքի համար։ Բայց եթե թեման ջրի երես է լավ, սաղ կիմանան, որ դու իմացել ես ու տակով ես արել։ Առանց իմ օգնության դու սեղանի գլխին չես նստի։ Ես արդեն սեղանի գլխին եմ։ Ես գիտեմ, որ քո տված տղու խոսքը խոսք ա։ Տենց էլ կա, ու դու քոնը կստանաս։ Բայց չմտածես, թե կկարենաս ինձ շանտաժով կառավարես։ Իսկ մտքիս էլ չի եղել։ Ես ասի դու լսար։ Ես Շավան չեմ, ու ամեն ինչ փոխվելու է։ Ու կախված նրանից, թե ոնց քեզ կդրսևորես, ես կորոշեմ քո տեղը սեղանի մոտ։